Արգելի ներկաներ, մենք դիտեցինք ձեզ հետ միասին շատ սեղմ տեսանյութ հսկայական կատարած աշխատանքի մասին։ Տեսանյութ, որտեղ ներկայացված էր իրականում միայն տեսանելի, շոշափելի աշխատանքը, այնինչ իրականում այդ աշխատանքի հետևում կանգնած են նախաձեռնողականություն, հավատ, մարդիկ, որոնք ունեն գաղափարներ և պատրաստ են այդ գաղափարների համար իրենց կյանքից հատկացնել համապատասխան ժամանակահատված։ Ակնհայտ է, որ դասարան կետեյեմ կայքը սովորական կայք չէ, սա մի կրթական էլեկտրոնային գործիք է, որը առանց ամաչելու կարելի է ներկայացնել անգամ ամենաառաջադեմ միջազգային մանկավարժական հանրույթներին։ Սա գիտական, կրթական, տեղեկատվական արդյունք է, արգասիք, որը կարելի է ինչու չէ նաև վաճառել արտաքին աշխարհում և Հայաստանի կրթական համակարգում արդեն սովորական դարձած այս միջավայրը դարձնել հասանելի նաև եվրոպական երկրներում։ Մենք ունենք իրականում նման հեռանկար, մենք խոսել ենք նաև դասարան ԵՄ-ի ղեկավարի հետ, ղեկավարությանի հետ, և նախարարությունը պատրաստակամությունը հայտնել, ապագայում ևս իր աջակցությունը բերել էլեկտրոնային միջավայրի զարգացմանը և ինչու չէ նաև արտահանմանը։ Մենք ոչ միայն սպառող ենք միջազգային մանկավարժական մտքի, այլ նաև մենք մատակարարող ենք և արտահանող։ Եվ ուրախալի է, որ պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում հնարավորություն ունեցանք ստանալ նման ժամանակակից գործիք, որի հեռանկարները չեն սահմանափակվում միայն այսօր նախանշված ծրագրերով։ Ակնհայտ է, որ նախ և առաջ պետք է մաղթեմ, որ դասարան կետ ԵՄ-ի տիրույթում ընդգրկվեն Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցները և բոլոր աշակերտները։ Սա ավարտին, թույլ կտա ավարտին հասցնել ընդհանուր էլեկտրոնային միջավայրի կառուցման, կայացման աշխատանքները և այս երժամանակակից հարմարավետ, օգտակար գործիքները հասանելի դարձնել յուրաքանչյուր աշակերտին և ծնողին։ Այս տեսանյութում կային նաև հատվածներ մեր համատեղ Մամլոասուլիսից, որտեղ ես լավատեսորեն մի քանի մտքեր հայտնեցի, ուրախ եմ նաև այսօր խոստովանել, որ իմ լավատեսությունը արդարացված է, և այստեղ մեծապես մեր երախտագիտությունը, շնորհակալությունը ուղղված է ինչպես դասարան ԵՄ-ի աշխատակազմին, այնպես էլ իհարկե դպրոցների տնօրեններին և ուսուցիչներին, ծնողներին և աշակերտներին, որոնք կենթանություն ու շունչ են հաղորդում այս էլեկտրոնային միջավայրին։ Մաղթում եմ դասարան ԵՄ-ին նոր բարձունքներ, վստահեցնում եմ, որ պետության կողմից աջակցությունը լինելու է ավելի մեծ, շարունակական, և մենք ունենք մի շարք նաև նոր անակնկալներ, նոր ծրագրեր, որոնք կյանքի կկոչենք ձեր հետ միասին, իսկ ուզում եմ նաև հատուկ շեշտել, որ իմ շնորհավորանքներն ու շնորհակալական խոսքը ուղում եմ նաև այս մրցույթի հաղթողներին, նոր սերնդին, անհրաժեշտ է նոր դպրոց, և ակնհայտ է, որ այդ նոր դպրոցը կերտում ենք միասին։ Շնորհակալություն։